Alanzi. Իսկ նհատական է ձեր կողմից այս ամենին տեղեկությունները քիչ առաջ։ Ես ցանոթ եմ հիմնական տեղեկությունը ստացել եմ Ալեն Սիմոնյանի հարցազրույցից, լրատվամիջոցներից մեկին տված, ըստ որի Արթուր Դանիելյանը իրեն տվել է սեռական բռնկի հայհոյանք, որին ի պատասխան ինքը հարվածել են, ձեզ կրտուք է սկսվել, Արթուր Դանիելյանեն եղել են երեքով, երկուսը բաժանում էին եւ դրա հետևանքով Արթուր Դանիելյանը ստացել է մարմնական վնասվածք։ Եվ այս պարագայում քրեական հետապնդում իրականացնել Արթուր Դանիելյանի նկատմամբ ինձ համար գոնե շատ կասկածելի պատճառներ պետք է ունենա, որովհետև մենք գիտենք, որ հայոյանքը վիրավորանքի, քաղաքացիական օրենսգրքով նախատեսված վիրավորանքի, վիրավորանք առարկ է, իսկ դրան ի պատասխան հարվածները ընդհանրապես և անձին մարմնական վնասվածք պատճառելը քրեական օրենսգրքով նախատեսված առարկ է, և պիտի նաև նկատեմ, որ հավանաբար մենք գործ ունենք հենց վարչապետ Փաշինյանի սամասուտ հասկացության հետ, այսինքն Ալեն Սիմոնյանը համարել է, որ ինքը կարող է հայհոյանքի պատասխանը սամասուտի միջոցով տալ, դատարան դիմելու փոխարեն վիրավորանքից պաշտպանվելու համար նա որոշել է, որ կարելի հարվածներ հասցնել։ Իսկ անձեռնում խելիություն չունի Ալեն Սիմոնյան, միգուցե այդ պատճառով է, որ նրան բերման չեն ենթարկել, իրավական գործընթացը կներկայացնեք այս դեպքում, ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնը կարծես թե անձեռնում խելի է։ Պատգամավորների, այո, պատգամավորներն անձեռնում խելի են, նրանց հնարավոր է բերման ենթարկել միայն անմիջապես հանցագործության պահին կամ անմիջապես դրանից հետո, բայց ամեն դեպքում քրեական գործ, եթե հարուցվի քրեական գործ, իսկ իմ տեղեկություններով դեռևս հարուցված չէ, եթե հարուցվի, ապա քրեական գործի շրջանակներում ձեռք բերված նյութերի ապացույցների հիման վրա կարող են դիմել ազգային ժողովին Ալեն Սիմոնյանի նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելու միջնորդությամբ, և ազգային ժողովի կողմից քվեարկության արդյունքներով, դրական արդյունքներով իրավապահ մարմինները կարող են իրականացնել քրեական հետապնդում Ալեն Սիմոնյանի նկատմամբ։ Բայց հնարավոր է մեծ ամասնության դեպքում, 88% խմբակցության դեպքում քրեական հետապնդումը թույլատրվի քայլի կողմից։ Եկեք, դա կլինի քաղաքական որոշում իհարկե, բայց ամեն դեպքում եկեք սպասենք, տեսնենք ոստիկանության կամ քնչական մարմինների կողմից գործողությունները ինչ ուղղությամբ կընթանան, դրանից հետո երևի ավելի մանրամասն հնարավորություն կունենան քննարկելու կոնկրետ այդ դրվագը, այդ հարցը։ Շնորհակալ եմ։